Արդյոք ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ քննարկումներում անդրադարձել եք TRIPP-ին Թուրքիայի հնարավոր ներգրավմանը։ Եթե այո, ապա ո՞րն է պատկերացվող մասնակցության ձևաչափը։ Ուրեմն TRIPP-ին Թուրքիայի ներգրավում չենք քննարկել ամերիկյան կողմի հետ, եւ TRIPP-ը ինչպես կար, այնպես էլ այս պահին կա որպես Հայաստան Միացյալ Նահանգներ, ուրեմն համատեղ բիզնես գործունեություն։ Միևնույն ժամանակ իհարկե լայն ավելի համատեքստում, ապաշրջափակման համատեքստում, եթե դիտարկենք, իհարկե ակնհայտ է, որ միայն Հայաստան-Ադրբեջան ապաշրջափակմամբ, սահմանի բացմամբ, երկաթուղու վերագործմամբ, ուրեմն այդ ենթադրյալ Ասիա Եվրոպական միություն մեծ լոգիստիկ նոր անցումը չի ստեղծվի, չի ապահովի, Հայաստանի ամբողջ ապաշրջափակումն էլ ամբողջական չի լինի։ Գիտեք, Թուրքիայի հետ խոսակցությունը վաղուց կա այս ուղղությամբ, բավականին կոնստրուկտիվ խոսակցություն, ես կարծում եմ մոտ ապագայում արդեն շոշափելի առաջընթաց եւ քայլեր կունենանք, բայց իհարկե բոլորիս ընկալումն այն է, որ ապրանքը, բեռները կամ ծառայությունները կամ մարդիկ Ասիայից կարող են գալ, ասենք, Ադրբեջան, այնուհետև Հայաստանի տարածք TRIPP ենթակառուցվածքներով, Նախիջևան, Նախիջևանից կրկին Երասխով Հայաստան, եթե երկաթուղու մասին ենք խոսում, եւ եթե Գյումրի-Կարսը չվերագործարկվի, հաստատ այդ բեռները չեն կարող այդ ճանապարհով գնալ Թուրքիայի տարածքով Եվրոպա կամ հակառակ ուղղությունով։ Հետևաբար տրամաբանական է, որ Թուրքիան այս ապաշրջափակման եւ տարածաշրջանի զարգացման մաս լինի, բայց ոչ կոնկրետ TRIPP-ի մասով եւ ամերիկյան կողմի հետ դա չենք քննարկել։ Այսինքն TRIPP-ի շարունակության Հարցը էլի նույն տրամաբանությամբ է լինելու, բայց հնչեցնենք նաև արդյոք քննարկվել է TRIPP-ին Ռուսաստանի մասնակցության հնարավորությունը եւ արդյոք ԱՄՆ-ն տեսնում է նման հնարավորություն։ Եվ կրկին ոչ, չի քննարկվել, TRIPP-ի շրջանակները մեծ հաշվով արդեն բավականին պարզ են, բայց նաև կրկին մեծ ապաշրջափակում բոլոր հարևաններին, անմիջական կամ մի փոքր հեռու գտնվող հարևաններին, տարածաշրջանի երկրներին ձեռնտու այդ մեծ շարժը չի կարող եւ մենք նպատակ չունենք որևէ կերպ դուրս թողել Ռուսաստանին։ Ակնհայտորեն Հայաստանի տարածքում Ռուսաստանը տարբեր ենթակառուցվածքներում ներկայություն ունի, նույն երկաթուղիներում եւ սա Ռուսաստանի համար եւս կրկին TRIPP-ում ոչ, բայց TRIPP-ի շարունակություն, TRIPP-ին առնչվող ուրեմն այլ գործունեություն, կապ, համագործակցություն կարող է նաև ստեղծվել Ռուսաստանի Դաշնության համար։ Պարոն նախարար, նույն կոնտեքստում լրագրողը վկայակոչում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը հարավային հարավկովկասյան երկաթուղիների կողմից կոնցեսիոն պարտավորությունների կատարման մասով։ Նա ընդգծել էր, որ եթե ռուսական կողմը չկարողանա իրականացնել անհրաժեշտ ներդրումներն ու վերանորոգումները, ապա Հայաստանի կառավարությունը պատրաստ է ինքնուրույն իրականացնել այս գործառույթը։ Արդյոք ՌԴ-ից արձագանք կա։ Եթե այո, խնդրում եմ լրագրողը նշել, թե ինչ բնույթի։ Դե անկեղծ ասած, ես չեմ կարծում, որ սա արձագանք ենթադրող հայտարարություն է վարչապետի կողմից, կամ առաջարկ է, կամ խնդրանք, կամ բան։ Ներկայացվել է Հայաստանի Հանրապետության քաղաքական ուրեմն եւ տնտեսական տեսլականը նույն ենթակառուցվածքների մասում եւ այժմ անհրաժեշտ է, որ այդ Երասխի, Գյումրու այդ բացակայող կտորները, կրկին եթե երկաթուղու մասին ենք խոսում, արագ վերականգնվեն։ Սա փոխանցվել է ռուսական կողմին, ընկերությանը, եւ կարծում եմ, որ այդպես էլ պետք է լինի։ Կրկին, եթե ոչ, այսինքն մենք արձագանքի չեմ կարծում, որ սպասում ենք կամ պատասխանի, դա պետք է իրականացվի։ Եթե ոչ, ապա ինչպես եւ ինքներդ մեջբերեցիք, այդ ժամանակ այլ սցենարներ կարող են։ Ինչպես տեսել ենք նախկինում տարբեր պայմանավորվածությունների կամ համաձայնությունների գալու դեպքում հանրային հարց է հնչում, թե արդյոք կան դրանց իրականացման երաշխիքներ։ Հիմա լրագրողներից հարց ունենք, արդյոք կան երաշխիքներ, որ այս պայմանավորվածությունները կյանքի կկոչվեն, իսկ դրանք չկյանքի կոչվելու պայմաններում որոնք են մեխանիզմները։ Դե ես անկեղծ ասած չեմ հասկանում հավերժ այս երաշխիքներ, երաշխավորներ գտնելու, երաշխավորներին հղում անելու մոլուցքը, այսինքն դա գիտենք, որ բազմաթիվ պայմանագրերում հստակ երաշխավորող երկրներ են նշված եւ դա ամենևին չի փրկել այդ պայմանագրերին խախտվելուց, ընդ որում շատ կոպիտ։ Հետեւաբար մենք ուրիշ ճանապարհով ենք գնում, ոչ թե գտնում ենք երկրներ եւ նրանց անունները գրում ենք որպես երաշխավոր կամ երաշխիք, այլ որ փորձում ենք, եւ ոնց հասկանում եմ, սա նաեւ մեր մյուս գործընկերների մոտեցումն է եւ հարեւանների, այլ փորձում ենք այնպիսի փոխշահավետ համագործակցության հարաբերությունների մեխանիզմ ստեղծել, այնպես գծել այս ամբողջ համակարգը, որ իր գործունեությունը լինի շահավետ բոլոր հնարավոր մասնակիցների համար, Հայաստանի համար, Ադրբեջանի համար, Միացյալ Նահանգների համար, եւ այս հենց այս փոխշահավետությունն է, որ պետք է ապահովի երկարակեցությունը, կենսունակությունը, եւ նաեւ գիշեք, ես այս նույն բանը ասել եմ նաեւ խաղաղության պայմանագրի նախաստորագրելուց հետո եւ այդ համատեքստում եւ նույն սկզբունքով ենք առաջնորդվում։